միտքա պատտվում, որը վերագրվում է Մակրոնին, ես դեռ առիթ չեմ ունեցել ստուգելու այս 2 օր, նա, որ Մակրոնն ասում է, որ մենք պատրաստ ենք կիրառելու պատժամիջոցներ Ալիևի նկատմամբ, և Նիկոլ Փաշինյանը դրան ընդդիմացավ, ասաց, որ դա ավելի կապակայունացնի վիճակը, Ալիևին ոնց ասած ավելի կկատաղեցնի, ավելի լավ է որևէ պատժամիջոցներ չլինի։ Եվ սա առաջի անգամ չի, որ ես լսում եմ նման բաներ, տարբեր բաներ կա, մենք ամեն ինչ տեղյակ չենք, բայց շատ հնարավոր է նաև այդ տարբերակը։ Այսինքն Հայաստանը ոչ միայն ինքը հանդես չի եկել ձեր ասած այդ պատժամիջոցների կիրառման օգնին, ինքը գիտեք, ասում եք, որ արևմուտքը իմանար, որ սա այսպես է, այդ իմանալու համար Հայաստանը պիտի պաշտոնապես այդ ամբողջը ներկայացնի։ Գիտեք, ուրիշ բանա մամուլում գրել, ուրիշ բանա ազգային ժողովրդականը խոսալա, բայց երբ որ Հայաստանի սահմանադրական այն անձովը ներկայացնում Հայաստանը, տվյալ դեպքում վարչապետը, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստի ժամեր առաջ հայտարարում է, որ որևէ վտանգ չկա Արցախում բնակվող քաղաքացիական, ասաց, որ փրկել է դե փրկել ժողովրդի կյանքը, էս էլ փրկելն է, դե դա ժողովրդը պատրաստ է Նիկոլի տված այդ կուտը ուտի, ուրեմն արժանի է այդ կուտին, ինչ ասեմ, ասելով չի, այդ նույն ժողովրդին եթե փողոցում մեկը նման հիմարություն ասեր, քարը կվեկանար, կտար գլխին, կասեր դու ինձ էշի տեղ ես տնում, թե թե հիմա ժողովրդը Նիկոլի այդ կուտերին ուտում է, ուրեմն արժանի է, բայց չի ուտում, պարոն պատյան, ուտում է, դրա մենք ասում, դա մեն արժանի է այս վիճակին, ավելին ասեմ, ավելի վատ է արժանի լինելու վաղը միսօր, բայց պետք չի սրա համար մեղադրել, հասկանու՞մ եք, այստեղ բոլորը մեղավոր են, արևմուտքն իր մեղքի բաժին ունի, որևէ մեկը չի արդարացում, այո, ունի, բայց խնդիրը հետևյալն է, առաջին պատասխանատվությունը մեր իշխանություններին, նրանց է, իսկ իշխանությունների պատասխանատվությունը հասածմա ժողովրդի, բա քվե ես տվե, դու Նիկոլին ժողովուրդ ուրիշ բանի համար էր, չէ քվե տվե, բա գնա մի հատ ասա Նիկոլ, մենք սրա համար չէին քվե տվե, հիմա ամենտեղ ելնում ասում ես ժողովրդի կողմից քվե եմ ստացել, բայց ուրիշ բանի համար է, բոլորը հենց դա են շեշտում, ասում են ընտրված բան, այո, բայց ինքը ինչի համար է ընտրված, դու գիտեք ինչի անման, դու գնացել եք խանութում, մի ապրանք եք առել, վճարել եք, բերել եք, բացել եք, տեսել եք, հա, չաշխատող, փչացած, ինչ որ ուրիշ մի բան են ձեզ տվել, հիմա այդ նույնն է, որ ասի դե մենք տվել ենք, հոտ բան չի, դու լրիվ ուրիշ բան ես տվել, դու խաբել ես, դու խաբել ես, պիտի մեր կողմից են, տեսեք, մենք այն քաղաքական ուժն ենք, որ օգտվելով, որ սեպտեմբեր 19-ին Թոմ Լանտոսի մարդու իրավունքների հանձնաժողովը կոնգրեսի, այսինքն միացյալ սենատ եւ ներկայացյալ քննարկում էր էլի հերթական անգամ Արցախի հարցը, մարդու իրավունքները Ադրբեջանում անկումից հետո, մենք ներկայացրեցինք մեր պաշտոնական վկայությունը, ցուցմունքը, և այնտեղ շարադրեցինք մեր դիրքորոշումը, և այդ որ չի կարող ՍՍՀ վարչական սահմանը հիմք հանդիսանալ այս սահմանազատման, որտեվ դա անօրինակ, այսինքն մենք բացատրեցինք ինչ ենք ուզում, և նաև ասացինք, որ խնդիրը պետքա միջազգային դատարանում լուծվի, և այլն, մենք սիրում 2.5-3 էջում գրեցինք, տվեցինք, հղումներն էլ տվեցինք, նաև ի դեպ հղումներ կատարելով ցեղասպանագետների միջազգային, հիմա դա ինչ է տալում ես, պարոն պապյան, դա տալու է այն, որ այդ գաղափարը մտնելու է որոշակի շրջանակներում որպես բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։